Ուրեմն մենք ձեզ հետ դիտարկեցինք, այսինքն հիմա դիտարկում ենք, թե ոնց էր սկսում երեխայի բեղմնավորումը։ Այսինքն տեսեք երեխի ճակ։ Ինչ են ասում այլացիները։ Իրանք ասում են գոյություն ունի 3 գոյակիճակ, չէ՞։ Տգիտություն, գիրք, առաքինություն։ Եթե մենք դիտարկում ենք հարաբերությունների արվեստը, չէ՞, մենք պետք է հասկանանք, որ երբ որ մարդու վրա ազդում արտգիտության նորավիճակը, մարդը ինքը հարաբերություններ է կառուցում բռնության հիմքի վրա։ Սրանք բոլոր մանր և խոշոր բռնակալներն են։ Այսինքն բռնակալ ընտանիքում, հա, ինչքան ավելի չի հաջողվում դառնալ բռնակալ նաև սոցիումում, այնքան ավելի դաժան բռնակալ ընտանիքում, հա։ Բռնակալ ընտանիքում, բռնական ցեղի մեջ, բռնակալ քաղաքի մեջ, բռնակալ գյուղի մեջ, չգիտեմ, բռնակալ պետության մեջ, բռնակալ մոլորակի համար, համամարդկային բռնակալ, հա։ Ուրեմն իրանք այսպես են հարաբերությունները կառուցում։ Կրքի մեջ մարդիկ, այսինքն իրանք ընդհանրապես իրանք չի եղա, սրանց բոլորովին չի հետաքրքրում հարաբերություն, դիմացինի վիճակ, իսի մինչ, իրանց հետաքրում է, որ իրանք կոպիտ մարմնի պահվածքի մեջ ստանան այն, ինչ որ իրանք ուզում են, չէ՞։ Օրինակ, մարդը ինքը ուրիշ մարդու զզվում է, ու ինքը դա երբ որ մենք արտահայտում ենք մեր այն ներսի եղած ձևավորված վերաբերմունքը, չէ՞, օրինակ ասենք, եթե մարդը ինքը քաղաքագիրտ է, չէ՞, ինչ որ մեկի հետ շփվում է, մեկ էլ զգում է, որ իր դիմացինը իրանից զզվում է։ Եթե ինքը քաղաքագիրտ է, առաջի բանը, որ ինքը անում է, դա ինքը իրան վերցնում է, գնում է մի հատ առանձին տեղ և սկսում է իրան բանանել, էլի, հետազոտել, թե այդ ինչն է, որի մեջ այդքան զզվելի է, որ այս մարդը ինքը իմ հետ հարաբերությունների մեջ այսպիսի վիճակի մեջ ընկավ, չէ՞, այսինքն իր համար դա էական է։ Իրանց համար, եթե մարդը ինքը զզվում է, Աստված ոչանի իրան թույլ տվեց այդ զզվանքը արտահայտի, ինքը, օրինակ, կտանի ծառերից կկապի, պլետերով ենքան կխփի, որ ամուր մարմինը կդառնա քարտեզ, հա, ու կասի մյուս անգամ դեմքի վրա տենց արտահայտություն տեսա, այս նույն բանը կկրկնվի, չէ՞, ու մարդը ինքը ներսից զզվում է, բայց սովորում է ժպտալ, այսի իրանք են, իրանք են այս, այսքան բացարձակ այդ թշնամանք, տգիտությունը ինքը թշնամանքը առաջացնում, հա, հասկանում եք, մենք այդ թշնամանքի հիմքի վրա հարաբերությունները այդպես է, չէ՞ կարծում, չէ՞, ուրիշ ձև բանը, չէ՞, հիմա կրքի հիմքի վրա անձնավորությունները, չէ՞, իրանք ըստ այն ուրեմն հարաբերություններ են կառուցում, այստեղ բաժանվում է, այստեղ բոլորին ատում եմ, այստեղ մեկ-մեկին ատում եմ, մեկ-մեկին էլ սիրում եմ, կապված եմ, այդպես սիրում եմ, իրանք սիրո մասին գաղափար չունեմ, կապված եմ, հա, այսինքն սրանք ովքեր են, մարդը ինքը գիրք է նշանակում, սիմպաթիա և անտիպաթիա է ազգում, հա, այսինքն ինչ որ մեկ իրա դուրն է գալիս, ինչ որ մեկ իրա դուրը չի գալի, այլ դուրը գալի, դուրը չի գալի, ինքը զգայարանի հիմքի վրա է, մենք ասեցինք, սիրում մարմին ունի դուրն է գալի, սիրում մարմին չունի դուրը չի գալի, ու ուզման է։ Եթե ինքը սկսեց հետաքրքրվել մարդով, այսինքն եթե մարդին ասում, հա ճիշտ է, ինքը գեշ է, բայց լավ մարդ է, դա արդեն նշանակում է առաքինության կամպանիանտ մտավ, գոնե մի տոկոսանոց, հասկանում եք, այսինքն ինքը բարձացավ այստեղ անահատը, որտեղ արդեն մարդկային բանն է գրահատում, էլի, այսինքն այստեղ երկակիություն կա, ատելություն կա և կապվածություն, այստեղ միայն ատելություն, այստեղ ատելություն, կապվածություն, այստեղ միայն կապվածություն, ատելություններ, այստեղ առաքինության մեջ ատելություններ չկա, ինչի որտեղ գիտելիք կա, հիմա տեսեք, այսքան իրանք ինչ խնդիր էին դնում, տեսեք, հիմա մենք մի անգամից կարողանում ենք հասկանանք, չէ, իրենք ասում են, որ եթե տգիտության գոյավիճակ, դա նշանակում է, մարդը ինչ-որ մի հատ վիճակի մեջ է, օրինակ, եթե զույգը իրանք խմած են ալկոգոլի ազդեցությունը,
Դա մի անգամից մտնում է տգիտության գոյավիճակի մեջ։ Չէ՞։ Այդ վիճակում իրանք կարող են, ասկան ինքը մտավ, ոնց որ մտավ այս գետը։ Հասկանում եք։ Հիմա տեսեք, ասեք, պարկերավոր ասենք, այս տգիտության գետը ինքը օրինակի համար ասենք սև է, այս կրկինը ինքը կարմիր է, հա՞, առաքինությանն էլ ինքը սպիտակ, սպիտակ, հա՞, ոսկի, հա՞, ոսկի գույն է, ոսկի գույն է, հա՞, հիմա տեսեք, եթե ես այ սկիզբը մտա էստեղ, ես կարող եմ ստեղ դուրս գալ, չէ կարող, չէ, ուրիշ դուր եմ մտել, այսինքն եթե ես նստել եմ Ամերիկա թռնող սավալյոտ, ես չեմ կարող հայտնվեմ Փարիզում, շատ պարզ, բան գաղափար է այս գաղափարը, իրենք ասում են, եթե դու ալկոհոլի ազդեցության տակ երեխա ես բեռնավոր է, այդ երեխան լինելու է երկու տեսակ, կամ հիվանդ, այսինքն կամ մարմնով հիվանդ, կամ հոգեբանությամբ, կամ հիվանդ է լինելու, կամ վատ մարդ, այս թշնամանքի հիմքի վրա, այսինքն ծնվելու է մարդ, որը ինքը կոպիտ է, գրեհիկ է, չգիտեմ ես է, բռնաբռնության հանդեպ հակում ունեցող, ամեն ինչին ուժի, բանով, ծեծի, չգիտեմ գոռոցի, էֆի, էնի, միջոցով հասնող է, հա, հիմա սա, եթե մենք այսպիսի մարդ ենք ստանում, խնդիր ենք ստանում, թե չէ, մենք ստանում ենք, չէ, որ սյո, մենք ինք իրար եկանք ստացանք մարդ, որը ինքը հարաբերությունների համար, այդտեն երջանիկ հարաբերությունների համար ոչ մի որակավորում չունի, չէ, ու ինքը սկսվում է այստեղից, որ մենք իրան բեղնավորել ենք այդ տգիտության կամպանիենտը իրա մեջ պարունակող վիճակում, հա, այսինքն սխալ ուտելիք ենք այդ ընթացքում կերել, սխալ մտածելակերպ ենք ունեցել, մեջներս ջղայնացած ենք եղել, այդ որ իրանք գնում էին անտառ, իրանք այդ էին անում, իրանք տեղից արդեն իրանց հիմքը առաքինությունն էր, հա, հասկանում եք, չէ, առաքինի մարդը ինքը երբեք, երբեք չի կարող համարի, որ այնչքան մաքրություն ինքը ունի հերիքը, առաքինի մարդը ինքը հազգտում է այդ մաքրությունը ավելացնել, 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 չէ, ասենք, ու դրա համար իրան գնում էին, ու այն ինչ-որ բաներ էին անում, հիմա մենք այդ չխորանանք, ուտեղ ռիտուալների մեջ որ խորացանք, այդ մի երեք ամսով այդտեղ կմնանք, հա, ինչ-որ բաներ էին անում, այսինքն իրան ունեին այդ արվեստը, թե ինչ պիտի անեն իրար հետ, երբ որ մնում են, չէ, որպեսի ճիշտ ասեմ, որ իրանք գան այդ լրիվ, իրանք այդ լրիվ այս յոթ թեմաների մեջ առողջ վիճակի, հա, այսինքն իրանք սանաստրոյկա է, այսինքն իրանց էին մաքրում ու իրար հետ, ոչմա գարմանիզացիա, հա, իրար հետ սանաստրոյկայի մեջ էին գա, հասկանում եք, ունակ ես պրինցիպիալ համարում եմ, որ ժամանակակից հոգեբանները, եթե իրանք այս ամեն ինչը հաշվի առնեն, իրանք կարող են իրանց վրա ստանձնել շատ հետաքրքիր ձևով, ստանձնել երեխաների բեղնավորման այդ, որ սապրավաշտացի էր, այդ որ ուղեկցեն այդ պրոցեսը, հա, այսինքն տղամարդը և կինը երեխան բեղնավորելուց առաջ գնան հոգեբանների մոտ, որտե մենք սուրբեր չունենք, էլի, գնան հոգեբանների մոտ, այդ հոգեբանների մոտ բան անեն, ասենք անալիզ անեն, սամա անալիզով զբաղվեն, բան անեն, հոգեբանը ինքը նայի, ինքը որտեղ ինչ տրավմա ունի, իրանք այդ բոլոր ինստրումենտները հիմա ժամանակակից NLP հոգեբանության միջոցով ունեն, որ կարող են այդ տրավմաների հետ աշխատեն, բուժեն, մարդուն լավ վիճակի մեջ բերեն, հետո նա ուղարկեն երեխա բեղնավորելու, որպեսի գոնե, գոնե, հասկանում եք, գոնե այստեղ օրինակի համար դուրս գա այստեղի ապրողը, չէ, որ գոնե կարողանա այնպիսի երեխա ունենա, որ մենակ ատելության հիմքի վրա չի, ինչ-որ մեկին էլ կարողանում է սիրի, արդեն ահագին թեթևություն է, էլի, հասկանում եք, հասկացած, չէ, այսինքն արիացներ իրանք այդպես էին մտածում, որ մարդը ինքը պետք է մարդուն արժանավայել կերպով երեխա սերմանի, և դրա համար այդ ֆակտորներն էր, մարմինը պետք է լինի առողջ, հոգեբանությունը պետք է լինի առողջ, և պահը պետք է լինի ճիշտ, այսինքն
էզոտերիկների լեզվով ասած, պետք է կարողանաս ընգնես այն պարտալի մեջ, հա, այսինքն այն հոսքի մեջ, որը ինքը առաքինություն է բերում, որպեսզի այն, որ ասում են, այստեղ մի հատ մտնես, մի հատ առաքինի բան վերցնես ու դուրս գաս, հասկացաք, չէ, այդ է, այդ որ ասում ենք աստրոլոգիա, աստրոլոգիա, ես սկզբունքորեն եմ համարում, որ ես միշտ ասել եմ, ասում եմ ու ասելու եմ, կրթության մեջ պետք է մտցնել բոլոր այդ գիտություն, մենք հիմա երեխաներին սովորացնում ենք միայն գիտություն, իսկ այդ կրթության մեջ պետք է մտցնել գիտություն, պետք է մտցնել հոգեբանություն, էզոտերիկա եւ հոգեոր, չորսն էլ պետք է մտցնել, որտեղ մենք ասեցինք գիտությունը ինքը հնարավորություն է տալիս, որպեսզի մարդը ինքը ճիշտ կոնտակտի մեջ մտնի նյութական աշխարհի հետ, հա, հոգեբանները իրանք աշխատում են, արդեն եթե սա էլ հաշվի առնեն, դառնում են կանֆետ կավապշե, հասկանում եք, հա, ու ասենք ստանեմ իրանք կարողանում են ասենք գրագետ մարդուն իր կյանքի բոլոր փուլերում ուղեկցեն, թույլ չտան, որպեսզի ինքը ինչ-որ մի տեղ սխալ գաղափար ձևավորված, ինչ-որ մի դաշտ մտնի, այնտեղ պարտություն կրի, հետո դուրս գա, դառնա ռազմալինի ռեխստագը, ոնց, հա, ռեխստագի փլատակներ ու գա նոր այդ ժամանակ հիշի, որ աշխարհում հոգեբան կա, իրականում մեր բոլորակի վրա կա մի ազգ, որին ես անսանման հարգում եմ, հա, որը ինքը, գիտեք, սենց ասեմ էլի, փողավճարում պրոֆիլակտիկայի համար, ոչ թե բուժման, դա չինացիներն են, հա, դրամալ այդպես կարողանում են, հասկանում եք, որտեղ միշտ պետք է նախապես առողջության մասին հոգ տանել, ոչ թե ամեն ինչ կենցաղ վերցնել, որը հիվանդացնում է, հետո սկսել այդ հիվանդություններին բուժման հետևիքները, ես միշտ ասում եմ, չի կարելի թողնել, բայց չի կարելի վստահել բժշկին, որը բարեկեցություն է իր համար ստեղծում հիվանդության վրա, ինքը շահագրգռված է, որ հիվանդ է, որ ինքը ոչ մի տեղ շահագրգռված չի, այսինքն բոլորը առողջ են, ինքը ասես նստած է, այդ հիվանդ գաղափարը ոչ մի տեղ շահագրգռվածություն չի կարող ունենա, որտեղ բոլորը շահագրգռված են, ուրա, այս սրա մեջ, այս սրա, չէ, ուտելիք, հանգիստ, պաշտպանություն, սեռական հարաբերություններ, բոլորը դրա մեջ շահագրգռված են, ու եթե ինքը հիվանդության վրա է ուտելիք հայթայթում, ինքը ոնց կարող շահագրգռված լինի, որ ես առողջ չեմ, չէ, ես իրան, չէ, ես իրան դեռ գործ չունեմ, հա, հասկանում եք, ուրեմն այսա հասկացանք, չէ, որ այստեղ մենք ստանում ենք մենակ դժտամության հիմքի վրա, այստեղ ստանում ենք այսպիսի երեխաներ, այստեղ ստանում ենք այսպիսի, հիմա տգիտության մեջ վերնավորումը, դա ալկոհոլի տրամադրության տակ, հա, զայրացած վիճակում, երբ որ զույգերը իրար ատում են իրականում, ինչ-որտեղ զորովից իրանց կտրել են, չգիտեմ, ոչինչ, հազար բան կա, չէ, որտեղ այդ հատկապես օրինական ռուսական հարաբերությունները իրանք այն հիմքում վատ վերաբերմունք ունեն իրար հանդեպ, էլի, այնպես չի, որ մենակ կրքի հիմքի վրա են մարդիկ միանում, մենք ասենք սա հատկապես շատ է հանդիպում սխալ ավանդույթներ ձևակերպած հասարակության մեջ, որտեղ մարդկան երիտասարդներին բռնի ուժով ստիպում են որակ սենց խնկանեց կանեց, դեռ այստեղ այս սրանք շատ են դիպում, էլի, ու այնտեղ էլ հենց այնպես սխալ ավանդույթի մեջ այդ բռնակալության տրամադրություններ ունեցող մարդիկ շատ են ծնվում, ու իրանք էլ հա այդ տրադիցիան պահում են, յասկազալ տակ բուդիտ, չէ, ու այդ սխալը տենց հա այդ սխալը պահող մարդիկ են ծնվում, հասկանում եք, որոնք բռնի ուժով ստիպում են, որ մարդը ինքը մնա այս սրագերին ու երբեք այս երջանկության թեման վրա պրոստո խաչակաշված, հասկացեք, չէ, հիմա գիրքը այդ ազատությունն է, այ մասը դուրս եկավ, այս էլ ծա, դուրս չեկավ, ու մարդ, չէ, հիմա այս վիճակում մարդիկ իրանք բեղնած, ունենք այստեղ բռնակալներ են, չէ, ասեցինք, այստեղ բռնակալներ են բեղնավորվում, այսի ջնջենք, որ սրա մասին արդեն խոսացինք, այստեղ կրքի մեջ բեղնավորվում են փառասերներ, առաջին բանը, փառասերներ,
պիտի առաջինը։ Երկրորդ, զգայարաններից թույլ։ Երրորդ, ակա։ Հիմնական էլ ընդրկիք բաներ կա։ Մենք հիմնականները որ նայում եք, ապտեր տրամադրությունը հասկացվում է, էլի, չէ։ Իտակ որը իտակ դալ է, էլի։ Հիմա տեսեք, այսինքն կրքի մեջ մարդիկ, չէ, իրանք միշտ շատ ուժեղ շահագրգռված են սոցիումում այս երկրորդ չակրանը։ Հա, ինքը էլի այս երկրորդ չակրանը, այդ տգիտությունը ինքը, եթե մենակ առաջի չակրանը, մարդիկը մենակ առաջի չակրայի զահայնված, հենց որ իրա դրա գումարվում է երկրորդ չակրան, սա աշխատում է, սա գումարվում է, մարդին կդառնում է այս սա։ Հա, այսինքն, ինչ աշխատում։ Մարմինը ինքը, ինքը համ ձգտում է, օրինակի համար ասենք այդ նույն ազատ հարաբերություններին, օրինակ այստեղ, այդ տգիտության մեջ, չէ, ազատություն չկա, դեր շատ ուժեղ սեփականատիրական զգացմունք կա։ Հա, դու ու մեկն ես, կսպանեմ մեկին միատ նայցիր, որ մատի դիեղունգը ինչի տեսա։ Հա, այդի ինքը այս գյուսնա էլի, այդ սեփականատիրության զգացմունք է, դիտի լիպճան որ ոչ թե մենակ տղամը, դա կանանց մոտ էլ արտահայտվում տղամարկանց մոտ, ուղղակի կինը դա դրսևորելու կամ իրականացնելու ավելի քիչ հնարավորություններ ունի, որովհետև երբ որ մենք խոսում ենք բռնության դաշտի մասին, չէ, բռնության դաշտում առավելությունը հիմնականում տղամարդն է, որտեղ ինքը ֆիզիկապես ավելի ուժեղ է։ Հա, եթե օրինակ ինքը սովորական մարդ է, ուշ տանգիստ կին ունի, դա ընդքը փոխվում է դիտերի իրավիճակը։ Հասկանում եք, բայց եթե չէ, տղամարդը ինքը ֆիզիկապես ավելի ուժեղ է եւ ինքը միշտ վերջնականում կարողանում է ֆիզիկական բռնության դիմելով հասնել իր նպատակներին։ Չէ՞։ Հիմա այստեղ է սկրքի մարդիկ։ Իրանք բանա են, իրանք լավն են թվում։ Իրանք լավն են թվում, որովհետև ինչի համար, որտեղ իրանք մենակ կենտանական մնացի վրա չեն հիմնված, հա։ Իրանց համար կարևոր է հմայքը, հա։ Այդ հմայքը ինքը նշանակում է, որ իրանք արդեն հարաբերությունների մեջ մի թեթև էմոցիայի ներգրավվածություն ունեն։ Դեգուս իրականում մեկ է, մեկ է ծածես կնայեք էլի, որ իրականում այս մարդիկ էլ իրանք մարդու էությամբ հետաքրքրասիրված չեն։ Իրանց հետաքրքրում է այդ, եթե շուտ մենք ասում ենք խարիզմա, խարիզմա ի՞նչ է։ Եթե մարդու այդ առաջին բանի հմայքն է, չէ՞, աստրոլոգիայի մեջ եթե ովորտեղ եք, եթե առաջի տունն է, օրինակ ես միշտ հանակ եմ անում, ասենք ես գարասկոպով ծում եմ, հա, բայց իմ առաջի տունը, այսինքն այդ տպավորությունը, որ ես թողնում եմ մարդկանց վրա, այդտեղ իմ մոտ առյուծ է։ Ես ամբողջ կյանքում, քանի դեռ աստվածագիտություն չէի ուսումնասիրել, միշտ տարապել եմ այդ երևույթից, որ ես իրականում ծում եմ ինքը միած այդ բանի դբլու եսի միջա, չէ՞, զոդիակի ամենաբան հատկապես կանայք ամենա տնական, ամենաբարձր կոմֆորտ ու միանը ճոպլիկի բուբլիկ բաները, էլի, հասկանում եք, բայց ինձ միշտ այնպես են դիմավորել հասարակության մեջ, այ ոնց որ թե ես առյուծ եմ, ասես խիշնիկ եմ, եկել եմ, ուզում բաներ եմ ուզում գրավեմ, բայց դա երբեքի մտքում չի եղել, հասկանում եք, բայց այդ առաջի տպավորությունը միշտ եղել է առյուծի, որտեղ իմ մոտ առաջի տանը, այդ որ ես հետի աստրալոգիան սկսեցի ուսումնասիրել, նա այդ տեսա, որ ընտեղի մոտ առյուծ է, ասի, ո՞վ կանրջում ձեռը, հասկանում եք, ու լրիվ հակառակը, մարդ ինքը կարող է զոդիակով լինի առյուծ, այսինքն բավականին բան չէ, դա թագավորական սակայն էլի, այդպես տարած գրավող բան, իշխող բան, եսի ինչ, բայց իր առաջին տանը, օրինակ, այ լինի ցուլ, ու երբ որ դուք իրան նայում եք, թվում է, ինչ ինչ բուբուշկա է, հա, մեկ է դրա մտքում մեկ մտավ սա գրավեց, ինչ ես դուք հասկանում եք, այս բաները իրանք իմանալը, որ աստրոլոգիան ինքը դա նույնպես հոգեբանություն է, հա, աստրոլոգիան դա ուղղակի մի հատ գիտություն է, որտեղ
ինչ որ բաների միջոցով մարդը ինքը բացկասկա հուշումներա ստանում հոգեբանական դաշտում, որտեղ աստրոլոգիչիսկի քարտեզը ինքը կարդացվում է առողջության տեսանկյունից, հա, հոգեբանության տեսանկյունից եւ ճակատագրի տեսանկյունից, այսինքն թե ամեն մարդու կյանքում ինչ իրադարձություններ են իրան սպասում, հիմա դա կարևոր է թե կարևոր չի, չէ՞, իսկ այդ ամեն ինչ ինքը վառել են, իրը փաչել են, եսի փիչել արել, վերջացրել են, մնացել է ինչ, երկուսին գումարած երկու հավասարած 4, բարի ջան, հասկացա՞ր, այո, всё, դե գնա ապրի, ինքը մոտեցումը բան չի էլի, իսկ ոչ թե նպատակ ունեմ վիրավորել, հա, ասենք մենք բոլորս էլ մտահոգ ենք, որպեսզի մեր հասարակությունը ինքը լավը լինի, չէ՞, ես ուղղակի արտահայտում եմ, այն ինչ որ հասկացել եմ ես ամենի ուսումնասիրելուց ընթացքում, հա, ուրեմն տեսեք, այստեղ կրքի մեջ, եթե ասիկան, եթե մարդը ինքը այդ պահին մենակ այդ գիրքն ազգում իր պարտնյորի հանդեպ, հա, հասկացաք, չէ՞, այդ խարիզ իր հմայքով տարված, այդ իր հմայքը իրան տանում է, որ այնց մենակ, տեսեք, տգիտության մեջ իրան կներեք լուբոյ էկ, լուբոյ որձ կապ չունի բաբշե, այստեղ կապ ունի, կրքի գոյավիճակի մեջ մարդը ինքը պարտադիր խարիզմա է ուզում, այսինքն հմայք, ինքը այդ մարդը ինչ ունի բամբ ունենա, որով հմայում է, այսինքն մենակ սեռական չակրան չի աշխատում, էլի այդ հմայքը ինքը պետք շատ կարևոր բան ունի, չէ՞, ու այդ հմայքի կարիքը ինքը ընկալվում է որպես սեր, բայց դա սեր է, չի, ժամանակակից մարդը պատկերացում անգամ չունի ինչ անշարակում սեր, որտեղ այս չակրայից վերեմ ոչ մեկ չի բարձրանում, երրորդ չակրայից հազվագյուտ մարդիկ են, այդ նույնիսկ էզատերիկների մեջ հազվագյուտ մարդիկ են, որ իրականում բարձացել են այստեղ, այդ ինը սիրո դաշտ էլի, ալտրուիզմի դաշտը, ուրեմն հիմա տեսեք, էսի հասկացաք, չէ, այդ կրքի մեջ այդպիսի այսպիսի մարդիկ են բեղլավորվում, որոնք իրանք հիմա փառասեր են, այսինքն որ ցույցի որ միշտ այդ պիտի հակնվեմ լավ երթի հասարակության զգայրաներից թույլ է, դի նշանակում է, օրինակ ինքը կազմեց ընտանիք, ունեցավ երեխա, հանդիպեց Պողոսին, որի աշկերտն է սիրուն կապույտը, ու հեծավ դառավ վեճ, չէ, անորոք ասում ենք, նադը խաչու, նադը նիխաչու, նիխաչու նադը, հա, ու տենց, այդ չորս բաները, չէ, այսքը մարդը ինքը բտնում է, այդ, պետք չի, բայց ուզում եմ, ու մենք ինչ ասիք, ասիք, այդ ուզում եմ միշտ հաղթում է, եթե մարդը ինքը բեղմնավորվել է, երբ որ իր ծնողները եղել են կրքի մեջ, այսքը մենք այդտեղ ոչ թե ինքը սենց անենք էլի, ոչ թե ինքը կրքոտ է, որտեղ իր ծնողներն են եղել կրքոտ, այլ իր ծնողները կրքի մեջ են մտել եւ հրավիրել են կրքոտ էակ, այսպես հասարակությունը լցվում է այս երեք տիպի մարդկանցով, որտեղ բարոյականությունը, այսինքն լավ հարաբերությունների հիմքը խիստ դժում է, չէ, ինչի, որովհետեւ այս կրքի հիմքի վրա մարդիկ իրանք հենց որ իրանց զգայարանը ինչ որ մեկով հմայվեց, այդ հմայքի պատոկին կրքի մեջ մարդիկ չեն կարողանում դիմակայել, առաքինության մեջ մարդիկ կարողանում են, իրանք կարողանում են ցանկացած կրքի վսպլեսկ վերցնեն կոնտրոլի տակ, հա, ու պահպանեն բարեականության դաշտի հարաբերությունները, այսինքն ցավ չպատճառեն անհասարակություններին, որոնք արժանի չեն ցավ ունենալու, օրինակ համար ասենք կնոջը, ամուսնուն, երեխաներին, չէ, օրինակ ասենք բարոյական ամուսինը, որ ինքը իր բոլոր պարտականությունները կատարում է, ինքը արժանի չի, որ իրան դավաճանեն, բարոյական կինը, որ իր բոլոր պարտականությունները կատարում է, ինքը արժանի չի, որ իրան դավաճանեն, չէ, դա անարդարություն է, որը մարդը այս անձնավորությունների, որ հասարակություն են կազմում, չէ, իրանք այսա
արդարացնող օրենքներ են ընդունում։ Իրանց իսկ բնությունը արդարացնող օրենքներ են ընդունում։ Ինչի՞, որովհետև բեղնավորումը կատարվում այնպես, որ այդպիսի անձնավորություններ են հրավիրվում տարածք։ Չէ՞, դրա համար արածները իրանք ասում են, որպեսզի հասարակություն ենք լինի երջանիկ, սկիզբը դա մարդու բեղնավորումն է։ Պետք է այնտեղ այնպիսի մարդ կամ այնպիսի էակ կանչել, որ ինքը առաքինության մեջ է։ Այն մնացածը դու ուրիշ տեղ եք ծնվել։ Հա, այսինքն նմանները նմանների մոտ։ Այ հայ հիմա կրկոտների եւ բռնակալների դարաշրջանն է, ըստ այնն իրանք է այդպես ազատ այդ օրենքների մեջ երեխաներ են բեղնամորվում ու այն կենդանեյակները, որոնք իրանք այդ նույն ակումները ունեն, ծնվում են այդ հասարակությունների մեջ։ Ու մենք ունենում ենք ինչ որ այսօր ունենք, եթե մեզ դա ձեռը տալի, բավական խնդիր չկա։ Ուրեմն հասկացանք, այսինքն արիացիները իրանք դիտարկում էին ինքը առաջի խնդիրը, դա ինքը բեղնավորումը, որը ասենք որից կախված էր երեխայի որակը, հա, և այդ բեղնավորումը ինքը պետք է կատարվեր առաքինության գոյավիճակի ազդեցության տակ, այսինքն և մարդու կոպիտ մարմինը և մարդու նուրբ մարմինը պետք է լինեին առաքինության մեջ։ Հիմա դա բան չանենք, հա, մենք հիմա ուզում ենք սկիլետը հասկանանք։ Ու ես վերջապես հանձնեմ ընդեղ, որ ես ես մի ամիսա գալիս եմ։ Հիմա երեխային բեղնավորեցի, արիական քաղաքակրթության մեջ երեխան հենց ծնվում էր, անմիջապես կանչվում էին քրմերը, այսինքն հոգևորականները։ Հոգևորականները իրանք քնիչի համար էին այնտեղ գտնվում, որպեսզի շատ ստույգ ֆիքսեն երեխայի ծննդի ժամը։ Հա, տեսեք, ցանկացած ծնող ինքը շահագրգռված է լավ երեխա ունենալու մեջ։ Եթե մենք մի քիչ ուշադիր լինենք, մենք կտեսնենք, որ այդ մշակույթը, որը մարդկությունը ինքը ունեցել այն ժամանակ, երբ որ արիացիները ծաղկել են որակի վրա, չէ՞, այդ մշակույթը սենց հետևողական, գիտակցաբար ոչնչացվել է։ Հա, եւ դրա համար ասենք հիմա, օրինակի համար ասենք հիմա, դա կարևոր չի, թե երեխան որ ժամին ծնվեց, ով է ֆիքսում ընդհանրապես այդ բանը, չէ՞, բայց ես հիմա ես գիտեմ, որ ժամանակակից աշխարհում հիմա մարդիկ կան, որոնք իրանք աստրոլոգիայի տեղյակ են, օգտվում են այդ գիտելիքից, եւ այդ գիտելիքը, եթե իրանք լավ աստրոլոգի ձեռք են ընկել, այդ գիտելիքը իրանք շատ հարցերում օգնում է, որտեղ աստրոլոգիան ինքը քեզ զգուշացնում է, նախորոք դու կարողանում ես իմանալ, ինչ խնդիրների հետ կարող ես հանդիպել քո կյանքում, եւ ըստ այնու ինքը բան չի, էլի բրիգավոր չի։ Դատավճիր չի, հասկանում եք, աստրոլոգիայի քարտեզը ինքը դատավճիր չի, նրանք ովքեր մտածում են, որ դա դատավճիրը, իրանք ավելի լավ ընդհանրապես չմոտենան աստրոլոգիային, որտեղ իրանք կնայեն իրանց քարտեզին, կտեսնեն իրանց խնդիրները եւ միանգամից կգնան դեպրեսիայի մեջ, եթե ոչ ոքի պետք չի։ Մարդը ինքը պետք է հասկանա, որ աստրոլոգիչիսկի քարտեզը ինքը ընդհանրապես պատկասկան հուշում է, թե դու ինչ թուլություններ ունես, ինչ խնդիրների հետ կարող ես բանանես, եւ անմիջապես տրվում են մեթոդները, որոնց միջոցով դու այդ ամեն ինչի դեմը կարող ես առնես։ Ստես չէ՞, որ ասես, հա, գիտես, դու վատ քարտեզ ունես, այսի գրտի ու գնա։ Այդպես աստրոլոգ, այդպես աստրոլոգ գոյություն չունի, եթե դուք հանդիպում եք այդպիսի աստրոլոգների, ուրեմն իմացեք, որ դուք պրոստա հանդիպել եք շարլատանի, որ ինքը իմաստություն չունի, ինքը կարող ամենակ քարտեզ կարդա եւ չգիտի, թե այդ քարտեզի հետ ինչա պետք անել։ Իր իսկական աստրոլոգները իրանք եւ քարտեզն են կարդում եւ գիտեն, թե ինչպես այդ խնդիրները լուծվի, որտեղ գիտեն երեք գոյավիճակների որ դա չափությունները, ու իրանք շատ լավ գիտեն, թե մարդը իր ամոթ ինչ պիտի փոխի, որպեսզի մտնի այն գոյավիճակի մեջ, որտեղ բոլոր նեգատիվ ճակատագիրը ինքը պրոստը վառվում է։ Հա, հիմա ուրեմն սա այսպես, չէ՞, ֆիքսվում է ժամը, երեխան ծնվեց, ցանկալի երեխա էր, ծնողները ճիշտ վիճակի մեջ էին, եւ հիմա սկսվեց արդեն այ կոնկրետ անձնավորությունը իմ ձեռքերի մեջ։ Այսինքն բնությունը ինձ վստահեց ինչ-որ մի էակի, չէ՞, հիմա տեսեք, ժամանակակից մարդը
Երբ որ այդ էյակը ինքը գալիս է, ժամանակակից մարդը տեղյակ չի, ով է ինքը։ Ինքը չգիտի, իրան ինչ է սպասում այդ երեխայի հետ։ Չէ՞։ Արիացիների մոտ այլ բրահմաները իրանք գալիս էին, անմիջապես ֆիքսում էին ժամը, վարկյան, թե այդ երեխան երբ ծնվեց։ Այդ վարկյանի հետ կապված կազմում էին իրա աստղաբանական քարտեզը, հա, ըստ ծնողներին, հետո մեծերին, ընտանիքի մեծերին, այսինքն անմիջապես ծնողներին եւ ընտանիքի մեծերին մանրամասնորեն բացատրվում էր, ուրեմն, մարմնի հոգեբանության եւ ճակատագրի ամբողջ պատկերը այդ անձնավորության։ Ամրոս ինքը եկել է, այս խնդիրներով է եկել, այս ինչ առավելություններով է եկել, մարմնի վիճակը սենց է լինելու, ասենք կյանքի ընթացքում եթե հիվանդություններ է ունենալու, ունենալու է, եթե չի ունենալու, չի ունենալու, հա, իտակ տալ, այդ ամեն ինչ ասվում էր, եվ դա, որ նորից եմ կրկնում, դա երբ որ ասվում էր, ծնողները իրանք հասկանում էին, որ այն կենդանի էակը, որ հիմա իմ ձեռքերի մեջ է, ինքը ինչ առավելություններ ունի, որոնք ես կարող եմ ուժեղացնեմ, որպեսզի իր կյանքը հեշտացնեմ, հա, եւ ինչ խնդիրներ ունի, որոնց վրա ես պետք է ուշադրություն դարձնեմ ծնված օրվանից, որ այդ խնդիրները հանկարծ գլուխջի բարձրացնեն ու իր լավ ճակատագրի վրա պատասխանատվություն չունենան։ Հիմա կներեք, սա կարևոր է, սա կարևոր է, չէ՞։ Լուծվում։ Մենք ասեցինք, կա 7-րդ ճակրա, չէ՞։ Ուրեմն տեսեք, ես այսպես գրեմ, հա, ուղղակի թվերով գրեմ, որտեղ տեղը քիչ է, հա, դեմ որ ձեզ երևա բոլորի, այսօր այս ժամանքի դուք չեք տեսնում, հա, մեջ կասի, հա, ոչինչ, ուրեմն մենք ասեցինք գործուն ունի 7-րդ չակրա, գլխավոր 7-րդ չակրա մեջ, հա, արիացիները իրանք ասում էին, ամեն տարի, հենց երեխան ծնվում է, ամեն տարի սկսում է ձևավորվել իր չակրաներից ինչ-որ մեկը, հա, այսինքն, երբ որ երեխան մի տարեկան է, այսինքն միջև մի տարեկան է, երեխայի մոտ ձևավորվում է, նրա ստրես ներքևը գծենք, հա, երեխայի մոտ ձևավորվում է առաջի չակրան, այսինքն, գոյատևություն, այդ գոյատևությունը պահպանանելու ձիրքը, չէ՞։ Տեսեք, մենք ասեցինք, եթե երեխան եղել է անցանկալի երեխա, արդեն կապ չունի, ով չի ուզեմ, մամա, պապան, տատիկը, պապիկը, տալը, տեկը, չգիտեմ ով, ես են, չէ՞, կերին, եթե երեխան եղել է անցանկալի երեխա, իր մոտ այս իր գոյությունը պահպանելու, այսինքն ուտելիք հայտայտելու, պաշտպանվելու, հա, սեռական հարաբերություն է, այսինքն այդ պարը էլի, զույգ ունենալու ձիրքը տուժում է, հա, դրա համար, երբ որ երեխան ինքը մինչև մի տարեկան, երեխան իրան պետք է զգա, այսինքն իր գոյությունը բացարձակ անվտանգ իրավիճակում, հա, բացարձակ, այդ դրա համար է, որ ասենք միշտ հներում, երբ որ հարս է ինքը երեխայ ունեցել, ճիշտ հասարակ արիացիների մոտ դա այդպես էր, որտեղ շուտ էին ամուսնանում, կեսուրը ինքը միշտ լինում էր երիտասարդ, ընտանիքները ապրում էին իրար հետ, հա, ընտանիքի մեջ լինում էին շատ կանայք, ու դրա համար գործանող միշտ էր կար, ու այն մայրը, որ ինքը երեխա էր ունեցել, մինչև մի տարեկան հասակը երեխայի, ինքը, նո, պատկերավոր ասենք, չափազանց ասեմ, որ այդ տրամադրությունը հասկացվի, հա, 100%-ի պատկանում էր երեխայի, որպիսի այս առաջի չակրան, որ իր գոյությանը ոչ մի բան չի վտանգում, ոչ պապանը կանչուր տանում, չգիտեմ ուր, ոչ կեսուր դա կանչուր, միջոր պայսինի չի մեծ պահաստում, տեսի որ կինը ոչ մի բան չեր անում, հասկանում եք, չէ՞, որ սուպե մի ծայրահեղությունից մյուս ծայրահեղություն չեն գնենք, մեկ ամենասկզբից ասել ենք, այն դեմքին լավ նայեք, միշտ հիշեք, ոչ մի ծայրահեղ գաղափար ես չեմ ուտում, որտեղ ծայրահեղ գաղափարների մեջ միշտ կան
կողքը մարդիկ, որոնք իրանք դուժում են։ Ծայրահեղությունները դա միշտ ինչ-որ մեկի հաշվին է իրականացվում։ Հասկանում եք, մարդը ինքը պետք է կարողանա միշտ այդ ոսկե բալանսը պահի, որտեղ մի քիչ իմ խնդիրներ դա լուծում, մի քիչ դիմացի։ Բոլորս ասում ենք ոչ իրանից բավարար։ Հասկանում եք, դա ծայրահեղության մասին չի խոսքը։ Խոսքը ինքը թեման պահելու մասին է։ Այսինքն երեխան ինքը մոտեցավ, այդ ժամանակ ինքը վատ է տեսնում, միջոցով էլ այդքան էլ լավ չի բանարած, չէ՞։ Ցամբաց ինքը շատ ուժեղ էներգետիկան ազգում։ Իսկ ստեղ արդեն էզոտերիկան կարևորվեց, չէ՞։ Ինքը շատ ուժեղ էներգետիկան ազգում։ Այսինքն այս մինչև մի տարեկան հասակը շատ կարևոր է, որ ցանկացած ձեռք, որը կպնում է երեխային, հա՞, ինքը կպնի այդ տրավմատրության, որ ինչ լավա, որ դու կաս ինքյանք։ Հա չի կարելի, այս տարիքում չի կարելի մոտենալ հոգնած, չի կարելի մոտենալ ջղայնացած, չի կարելի եսիմիչ, այդ բոլոր նեգատիվ բաները, իրանք հետագայում մենք ստանում ենք անձնավորություն, որը ինքը չի կարողանում հայթայթի իր ուտելիքը, հա, իր պաշտպանվածությունը, այսինքն իր տունը, չի կարողանում այդ ամենը ստեղծի, հասկանում եք։ Ինչի, որովհետև իրան այնպես են մոտեցել, որ ինքը այդ է զգացել, որ իր գոյությունը այդքան էլ, այսինքն ինքը բանականություն չունի, որ մտածի, չէ, հիմա որ մամաս վրաս գոռալով, որ ինչ-որ գոռալով, ինչ-որ, այդքան մենակ էներգիան ազգում, որ ինչ-որ սև բան է գալի դեպի իրան, հասկանում եք, հա, ինքը չի հասկանում, որ դե պրոստը պապան հիմա իրան նեղացրել է, բայց դա բան չի, շարակովի գիզբեկա սիրում է, ինքը չունի այդ մեխանիզմը, ինքը մենակ զգում է, որ ա հիմա ես այնքը կա, ինքը կախված է ու հիմա իրան այսի է գալի։ Հասկանում եք ինչի մասն է խոսքը, հա՞։ Դրա համար մինչև մի տարեկան ձևավորվում է մարդու կենսունակությունը։ Որպեսզի այդ կենսունակությունը ինքը առողջ վիճակում լինի, երեխան պետք է իրան միշտ բոլորի ձեռքերում զգա ցանկալի երեխան։ Երկրորդ տարեկանը դա առաջին միացումն է երկրորդ ճակրային։ Հա՞, այսինքն այն, որ երեխան ինքը մտնում է երկրորդ տարեկան, երկու տարեկան հասակ, ինքը շատ կարևոր բան է սկսում ձևավորվել, թե երեխան ինքը հետագայում ինչպիսի էսթետիկայով շրջապատելու իր գոյությունը, հա՞, դա կախված է նրանից, թե իրան ոնց են վերաբերվում այս առաջի անգամ երկու տարեկան հասակում։ Հասկացեք, ուսատեսեք, սա արդեն այն տարիքն է, երբ որ երեխան քայլում է, չէ՞, իրան ավելի հաճախ են թաթիկից բան, տեսեք, օրինակ այստեղ մեր ժամանակակից աշխարհում մայրերը դեռ 40 քչանցած երեխաներին տնում են այդ բաների մեջ ու դուրս են գալի փողոցներ, դա շատ հոգեմանորեն, դա շատ վտանգավոր սովորություն է, որտեղ ինքը թույլ չի տալիս, որպեսզի այս չակրան ձևավորվի անվտանգության զգացումի մեջ։ Մինչև մի տարեկան երեխայի համար ճիշտ է, որ ինքը ինչքան հնարավոր է ավելի քիչ շփվի ցեղից դուրս, հա, որտեղ ցեղի մեջ, եթե դա նորմալ ցեղ է, ցեղի մեջ բոլորը ուրախ են, որ երեխայա ծնվել, հասկացաք։ Իսկ այս տարիքում երեխան, եթե մենք էզոտերիկան ենք մտցնում այստեղ, չէ՞, ես դες կամած-կամած ապացուցելու եմ, որ ամեն ինչ իր տեղը ունի ու բոլոր սֆերաներում պետք է գրագետ լինել, եթե մենք վերցնում ենք էզոտերիկայի տեսանկյունից, այստեղ անձնավորության բիոդաշտը, որովհետև իր չակրաները դեռ ձևավորված չեն, իր մոտ ընդհանրապես առաջի չակրան է սկսել աշխատել, չէ՞, դա նշանակում է, որ իր բիոդաշտը ինքը ձևավորված չի, այստեղ չունի այդ պաշտպանությունը, հասկանում եք, իրան այդ ժամանակ դուրս բերել սոցիում, որտեղ մեկը բարի է, մյուսը չարացած է, մեկը չբեր է, մյուսը նախանձ է, մեկը աչք ունի, մեկը չունի, չգիտեք, այդ բազմազանության մեջ մտցնել այնտեղ, երբ որ ինքը բացարձակապես անպաշտպան է, դա շատ սխալ է։ Դրա համար երեխան ինքը կարող է, ասենք այդ մոմենտին մայրը ինքը այդ իր փուճուրիկ 40 օրեկան երեխայի այստեղ կապած գնում է,
իր կողքով անցնում է միքին, որը 10 տարիա չի կարողանում երեխա ունենալ։ Բավական է։ Երեխան մի հատ հարված ստացավ, գնաց դաշը։ Հասկանում եք, այդ էպիսի բաների հետ, եթե մարդը ինքը էզոտերիկա մեջ կրթություն ունի, ինքը էպիսի բաների հետ խաղեր չի անում, որտեղ հասկանում ասա ինչքան կարևոր է։ Մինչև մի տարեկան հասակ, ուրեմն արիացիները իրանք համարում էին, որ ամեն կարողանում էլի, որ հետևին, թե ինքը բնությունը հիմա ինչ է հուշում։ Ասեք, ընդեղ ինքը մինչև մի տարեկան ինքը հալը չի քայլում, բան չի ապջի, դեռ նշանակում է ինքը պետք է հա շրջապատված լինի մենակ են ազնվորություններով, որոնք իր գոյատևության վրա դողում են։ Հասկանում եք, հասկացա, չէ՞ ինչ եմ ասում։ Հիմա երկրորդ տարեկանը ինքը արդեն քայլում է, այդ որ ինքը կարողանում է տեղաշարժվել, այսինքն իրան տարածությունն է պետք, այսինքն իրան կարելի է մտցնել սոցիալ։ Այս երկրորդ տարեկանն է, որ կարելի է հագցնել, սիրուն բացիկ կապել, կամ չի գիտեմ, կաուբոյ շոր հագցնել, թաթիկից բռնել, դուրս բերել, չէ՞, ու այստեղ է ձևավորվում։ Այստեղ պետք է շատ ուշադիր լինել երկու տարեկան հասակում, ինքը ձևավորվում է մարդու ձիրքը մտնել սոցիումի մեջ։ Հասկացաք, դրա համար այստեղ շատ կարևոր է միշտ հետևել, որպեսզի մարդը ինքը կոկլիկ սիրուն հատնված լինի։ Հա, բայց ինքը ամեն ինչ գիտակցում, բայց դա կարևոր չի, որտեվ այդ ժամանակ իր կենտրոնն է ձևավորվում, իր մոտ սա է միանում, դեռ լրիվ անգիտակցաբար։ Դրա համար ինքը պետք է այդ ծնողը, ինքը եթե ունի այդ կրթությունը, ինքը ամեն ինչ անում է, որ այդտեղ ինքը ճիշտ ձևավորվի։ Երկու տարեկանից է, որ արդեն կարելի է մուլտիկներ միացնել, հեքիաթներ սկսել պատմել, արվեստի, այսինքն եթե այս տարիքում դու սկսեցի, եթե այս արդեն ուշ է, ինքը չի ընկալի, հետո ինքը կմեծանա, ու այստեղ ուզում եք 500 հատ հեքիաթ պատմածեք, իր մոտ այս ժամանակ ուրիշ բան է ձևավորվում, այս ժամանակ արդեն կորավ։ Հասկանում եք, չէ՞, դրա համար այդ առաջի բաները, որ երեխան ինքը պետք է արվեստի հետ ուտեցի երկրորդ ճակրան, ինքը արվեստի համար այդ պատասխանատու էլի, այդ արվեստի սոցիումի մեջ մտնելու, էսթետիկայի, գեղեցկության բանի, գաղափարները, ու ասեք ինքը ոչ մի բան չի հասկանում, բայց եթե ինքը այդ մտնոլորտում է մեծանում, որ մաման փոփոշ ակնվեց, պապան փոփոշ ակնվեց, այդ ուրախ տրամադրությամբ, իր ամյա փոփոշի կարծեցի, որ ինքն այդ պայսից լավ դեմ, թաթիկից բվեցի, տարը գնացինք կարապելի։ Չէ, ինքը ոչ մի բան չի հասկանում, բայց ինքը այդ ատմոսֆերան, որի մեջ ինքը, չի այդ ատմոսֆերան, որի մեջ ինքը մեծանում է, չէ, իրան հետագայում ձիրք է տալի առողջ վիճակում մտնել սոցիում և սոցիումի մեջ լինել հմայիչ, այսինքն նկատվող անձնավորություն։ Հիմա սա կարևոր է, թե կարևոր չէ։ Շատ կարևոր է։ Հիմա դուք կարող եք, այ այսօր մամիս սկսած, դու ինձ համոզված եմ, դու փողոց եք դուրս գալու, սկսել եք նալ, ասա, այս եսի, այս տարիքում սենց են արել։ Հասկանում եք։ Ինչի՞, որտեղ արդեն գիտելիքը ստացաք, չէ՞։ Հիմա երրորդ տարեկան հասակում միանում է երրորդ չակրան, այսինքն տեսեք ինքը այստեղ առաջինը դա կենսունակություններ, չէ՞, երկրորդը դա խարիզմայի ձևավորումն է, հմայքի ձևավորումն է, երրորդը դա կամքի ձևավորումն է։ Երեք տարեկան հասակում երեխան ինքը սկսում է կամք արտահայտել, ու եթե մենք իր կամքին հաբռնացել ենք այս տարիքում, ինքը այս տարիքում դառնում է հիստերիկ։ Հա, ասենք եթե մենք իրան նենց ենք կարևոր, ինքը իրավունք չունի կամք արտահայտի, ու ինքը ձևակ թե, որ եթե ինքը մի ժամ գոռում է, իր կամքը իրականանում է, ինքը հետի սկսում է պրակտիկա անել, ինքը գոռում է մինչև այնքան, որ բան անի, չէ՞, մացնող կա, որ ինքը ասում է, հա, եթե տենց է, ուրեմն քո ասածը չի լինելու, ինչքան ուզում ես գոռա, ուզում ես կապի, մեկը քո ասածը չի լինելու, ես գիտեմ այդպիսի ծնողներ, մեկը քո ասածը չի լինելու, իսկ ծնողը կա, որ երեխան հենց մեկ ասում է, ա, ինքը հա, ցավը տանեմ, ինչ ես ուզում ապալիս, ես հարեսի, չէ՞, ուրեմն տեսեք ծայրահեղություններ են, մի տեղ մարդում կոտրում են, մյուս տեղ երես են տալի,
չէ, այդ երես տված է, այդ ամեն ինչ էստեղ աձևավորվում 3 տարեկանում, որը հետո ինքը մեծանում է, ու ինքը արդեն ունի այդպիսի մտածելակերպ, որ ինքը որտեղ մտա, ինչ ասաց, բոլորը պետք է անեն։ Հա? Ու հասկանում եք ինքը ինչ հարված է ստանում, եթե որ մեծանում է, մեկ էլ իրականացնում է, որ կներեք, ես տնավարի ասեմ, որ թքածում են, թե ինքը ինչ ուզում է դարապես ոխտը։ Չէ՞։ Դեսե այդ բալանսը, էստեղ արդեն այդ բալանսը ինքը շատ կարևոր է։ Հա, որ ամեն ծնող ինքը պետք է այդ բալանսը գտնի, որ ինչ որ բաներ կա, որ երեխան ինքը պետք է, երբ որ կանգ արտահայտեց, օրինակ ասենք ինքը եկավ 3 տարեկան հասակում, մեկ էլ մի հատ սրտլիկ, կեղտոտ, շալվար բերեց, ասեց, ես էս եմ ուզում այսօր հագնեմ։ Ամեն ասես, խոդու խայտարակ չես, ապուշի մեկը կտամ, կսը բաները զգեզի, ես չամարը որդիս կտար, նվազքի մեջ չի ձեզ անը, ես էլի, չենքի, հասկան է, այդ, շո, գնաց կամքը ջարդեց, ու տեսեք սենց, անիմաստ տեղը, չէ, ուրեմն ինչ անշարակում այդ ծնողը, մենք մենք հասկանանք, որ ծնողական հարաբերությունները իրանք հենված են համբերության վրա, եթե մարդը ինքը համբերություն չունի, ինքը իր ամուսնու ծնողը որտեղ այդ այդ ուբիկ կնայք, թե որտեղ ինքը ինչ կյանում, մենք կտեսնենք, որ այդ ամեն ինչի համար մեծ համբերություն ապետք, չէ։ Հիմա այս կանքը, որպես ինքը ճիշտ ձևավորվի, չէ, մեծահասակ մարդը ինքը հասկանում է, որ կեղտոտ շալվարը հասարակության մեջ լավ չի, երեխան չի հասկանում, այսինքն մինչև 7 տարեկան հիմնական գաղափարը ինքը կայանում էր նրանում, դրա համար այլ այստերը մի հատ տենց բանն են էլ, ասում են մինչև 5 տարեկան, այսի ասեմ, հետո այս որ նայենք, ես ակ հասկանանք, թե ինչի։ Իրանք ասում են, մինչև 5 տարեկան երեխայի հետ պետք է վարվել թագավորի պես։ Ինչ աշխատում թագավոր։ Թագավոր նշանակում է, որ ինքը ինչ ուզեց, դեպի պիտի ստանա։ Չէ՞։ Շատ մարդիկ իրանք գալիս են սխալ հետևության և երես են տալու իրանց երեխաներին և հետո դարձվում են այդ լտստված, որը ասես, ում բարևես, դրա համար պրոբլեմա դառնում։ Չէ՞։ Մենք նայենք դեր հարապես մարդը ոտերից է լկստված։ Ահա, դեսեք ասենք, այսինքն կարևորը որն է։ Այս տարիքում արդեն կարևորը այն է, որ այնտեղ, որտեղ այդ իր կամքը արտահայտել է, իրան վնաս չի տալի, իրան պետք է թույլ տալ, որ ինքը իր կամքը իրականացնի։ Այ հիմա ինքը այդ այդ տարիքում ա, որ ինքը սկսում ա փորձել ինչ որ տեղ բարձանա, ինչ որ խոչընդոտներ բանը հաղթահարի, բանը այս կանքն ա ձևավորվում։ Եթե այստեղ մենք վնաս ենք տալի մարդուն, հետագայում, երբ որ կյանքում մի հատ ճանճը տզում ա, ինքը ընկնում ա դեպրեսիա մեջ։ Ինչի՞, որտեղ չի կարող ա, կամք չունի, որ հավաքի իրան ու կարողանա բանանի։ Այդպիսի մարդիկ իրանք միշտ դառնում են ուրիշի բեռը։ Հա, այսինքն մարդ են ման գալի ու շալակին այսպես ընգնեն ու ասեն, դե ինձի տար սաղ կյանք։ Հասկացա՞ք, ու մի հատ հիմար անպայման գտնվում է, որ այդ մարդու վերցնում է իր շալակին ու սկսում է տանել, որ դուք ճանաչեք այդ շալակին վերցած մարդկանց, որոնք իրանք բարիությունից կամ տգիտությունից կամ պարտադրված ստիպված ինչ որ մեկին շալակած տանում են, իրանք միշտ գորբում են մեջքի վրա։ Հա, դրա համար դերկարներին ինքը ասում էր, մարդը պետք է քայլի ու լարբե գտնել, չէ՞, ասում դուք, եթե դուք ուզում եք լինեք հաջողակ, միշտ քայլեք ուղիղ, այդ ուղիղը որն է, որ հենց ուղիղ ուզում ձեր վրա նստի, սխան գնի։ Հա, չէ, լուրջ եմ ասում ես, այդ կեցվածքը ուղիղի, դա է նշանակում, որ ես տանում եմ մենակ իմ բեռը։ Հա, դու ինչ բեռ ունես, շալակած դու քոնը տար, ես հիմա քո վրա չեմ դնում, չէ՞, հա, դու չես ուզում, դու չես ուզում հիմա քոնը դնես իմ վրա, չէ՞, դրա համար հիմա որ խոսքը գնաց, ասեմ, ես խոնարհաբար բոլոր հայերին խնդրում եմ վերանայել, ցավը տանեմ իրար դիմելու, որովհետև էզոտերիկայի տեսանկյունից սա շատ վտանգավոր սովորություն է, որտեղ հայերը մեկը մեկի վրա իրանց ցավերը այս բաշխելով ու բաժանելով ման են գալի, հասկանում եք, ես ճիշտ
ասած միշտ փորձում եմ, հատկապես եթե երիտասարդները այդ բառը ասում են, խանութում լինեմ, որտեղ լինեմ, չեմ արարում, կանգնում եմ, ասում եմ՝ «Ջան, այստեղ ես քո մամայի տարիքին եմ»։ Ասում եմ, որ մի բան խնդրեմ, կանես, ասած զանասած ինձ ընդան չիչում։ Ասում եմ՝ «Ձի խոսք դու, որ այլևս երբեք չես ասի ոչ մեկին ծավը տանը, թող ամեն մեկը իր ծավի տենք ունի»։ Ինչ անշանակում երիտասարդ մարդը 5 րոպե մեկ են անծանոթ, ծանոթ, հարբած, եսի մի խուժան, ծանոթ են ծանոթ տանը։ Հա, հրաժեշտ եք, հասկանում եք, այդ բաները պետք է խիստ ընդհանրապես, որպեսզի ինքը հոգեբանական դաշտը մաքրվի, չէ՞, սպիսը կա, Սլավա պարազիտը։ Այսինքն այն բարերը, որը մենք օգտագործում ենք, եւ ինքը թվում է, որ դա շատ անշարժ բան է, ընդամենը բարը, բայց իրականում ինքը էներգետիկ դաշտում շատ մեծ դեր է կատարում։ Հետո երբ որ մեր կյանքում ինչ-որ բաներ են գալի, որ մենք չենք կարողանում հասկանալ թե դա որտեղ է, դա գասա այդ անգրագիտություն։ Դրաման ես հնարավոր բոլոր հայերին խնդրում եմ այդ ցավը տանեմ արտահայտությունը վերանայել եւ այդ սովորությունից բանալ։ Դա չի նշանակում, որ մենք պետք է դառնանք չոր մարդ։ Հասկանում եք, կարելի է կարեկցել, կարելի է ամեն ինչում օգնել, բայց պետք է ուրիշի ցավը պրոստը վերցնել ու տանել։ Հա, բացասական իմաստ բանը, բարերը իրանք ուժ ունեն, իմաստ ունեն, սիտուացիա ստեղծող են, դիտակ դա։ Հա, ուրեմն մենք հիմա քննարկում ենք այս երրորդ չակտան, այսինքն կանք, այս տարիքում սկսում է ձևավորվել կանքը։ Եվ այն կանքը, որը ինքը անշարժ է, այսինքն իրա վնաս չի տալի, անպայման պետք է թույլ տալ, որ ինքը իրականացնի։ Այն կանքը, որը մեծը հասկանում է, որ դա սխալ կանք է, պետք է ոչ թե արգելվի, այլ իրան միանգամից պետք է ալտերնատիվնի կանք առաջարկվի։ Իսկ միգուցե սենց, հա, ասենք ինքը չէ եմ ուզում, այսինքն դու սիսի ավելի լավ չի, ճիշտ է, ավելի լավ։ Բայց պետք է հասկանանք, որ այստեղ դեռ բանականությունը չի աշխատում։ Այսինքն, երբ որ մենք ալտերնատիվա ենք առաջարկում, այդ ալտերնատիվան պետք է զգայարանի համար հաճելի լինի, որտեղ իրա բանականությունը այստեղ է միանում։ Հա՞։ Հա, այդ ենք ասում, որ հայացիները իրանք ասում են միջև 5 տարեկան թակավորի պես։ Թակավորի պես դա չի նշանակում, որ ինքը ինչ ապուշություն ուզի պետք է անել։ Դա չէր նշանակում։ Թակավորի պես սկզբունքը ապահովելու համար ծնողը պետք է ամեն ինչ անի, որպեսզի երեխայի դաշտում ոչ մի ցանկության համար սխալ բան չլինի։ Ուրակ ասենք, ես մարդ գիտեի, որ ինքը արվեստագետ էր եւ ուներ 4 երեխա։ Այդ երեխաները, երբ որ իրանք փոքր էին, ինքը ասենք քանդակագործ էր եւ իր տանը երկաթի կտորներ, փայտեր, քարեր, ինստրումենտներ, չգիտեմ դե կան են անում, չէ՞։ Այդ ամիջը մարդը հավեստանոց ունի, թե տան մեջ ինչ-որ բան անում, մայրը ինքը խնդրում էր, ասում էր, խնդրում եմ, էլի, եթե կարելի է, այս գործիքը, որ դու օգտագործում ես, հետո վերև դիր, երեխան արդեն սկսել է չոչ անել։ Ինք ասում էր, չէ, ինքը պետք է հասկանա, չոչ անող 6-ամյա երեխան, ինքը պետք է հասկանա, որ ինքը ստեղ պետք է չմոտենա։ Հա, ու ամեն անգամ, որ այդ երեխան անկեղծակի չոչ անելով մոտենու բեր է տեղ, կինը երեխան չէ, կինը ինքը խնդիրն է լինում։ Հասկանում եք, այսա ինքը հասկացավ, չէ՞, ինչ բան զգուստը կա, էլի սենց խոչիսը սեղ պայմաց, իա դրայց պապուկի, պրոստը կատ մայլինքի դիտի, մատորի, որոնք իրոք հենց իրանց պահումեն են բլրի փոքր երեխայի նման, անգիտակցը, հա, այդ թակավորի պրինցիպը ինքը դա է, որ երեխան ինքը գտնվում է մի հատ այնպիսի տեղ, որտեղ մի հատ առարկա չկա, որ իր համար վնասակար է։ Ու ինքը ինչ էլ վերցնի, դուք ստիպված չեք ասելու, չեք անելու, ասել չի կարելի։ Հա, դա ոչ թե բացի թողության սկզբունքն է, հա, այլ այդ մտնոլորտը ապահովելու արվեստը, ուշադրությունը, որ այնտեղ որտեղ երեխան է, այնպիսի առարկաներ պետքա չլինեն, որին երբ որ ինքը ձեռք ցկեց, ես իրան ասեմ չի կարելի, որտեղ եթե ես այս տարիքում իրան ասում եմ չի կարելի, ես վնասում եմ իր կամք արտահայտելու ունակությանը, որը ինքը իրականում կյանք ապրելու համար շատ կարևոր ունակություն է։ Այս կյանքում հաջողության են հասնում նրանք, ովքեր այդ
կանգանում են կանգ արտահայտել, չէ՞, չեք նկատել, նրանք ովքեր կանգ չեն կարողանում արտահայտել, դառնում են կուզիկ բեռնակիր, չորրորդ, տարեկան հասակում միանում է անահատը, այսինքն այդ առաջի տարին է, երբ որ ինքը արդեն, տեսեք, ուջուր տարիքում ինքը կարող է մեկ երեխան կարող ծնողի ձեռքից պոկվի, չէ, գնա ինչ-որ մի հատ ծաղիկ է, տեսես, այս թաթքից ամգի գլուխը պոկի, սիրում էր եկա, պոկես տարավ, ինքը այդ զգացմունքը չունի, էլի որ ցավում է, իսկ 4 տարեկան հասակում, իր մոտ այն է ձևավորվում է վերաբերմունքը, տեսեք, ինքը իր այդ էգոցենտրիզմից, բան, կարամ ապրեմ, կարամ հմայի չլնեմ, կարամ կանգ արտահայտեմ, այդ երբ որ առողջ գնաց, ում հերթ եկավ, ոնց եմ վերաբերվում ուրիշներին, իրանք կարան ապրեմ, իրանք կարան, իրանք էլ հմայի չլնեմ, իրանք կարող են ես այդ ձևավորվում, չէ՞, ու այս տարիքում ինքը շատ կարևոր է, որպես այ դրա վրա է պետք ուշադրություն դարձնել, ձևավորել բարի վերաբերմունք արտաքին աշխարհի հանդեպ։ Տեսեք, երբ որ դուք դա օրինակի համար փորձեք անեք 2 տարեկանում կամ 3 տարեկանում, դուք հաջողության չեք հասնի, որտեղ այդ կենտրոնը դեռ չի աշխատում։ Հասկանում եք, թե հասկանան, որ չակրաները իրանք այ նույն ձևի շոշափելի են։ Հա, ուզում ասենք հիմա, ես երբեք չեմ մտածի, չէ, որ մի տարեկան երեխային սովորեմ, սովորացնեմ բենքս պրիպյացնելու։ Ինչի, որտեղ ես հասկանում եմ, որ ինքը քայլել չգիտի, այսինքն իրա ոտքերը դեռ չեն կարողանում վազեն։ Այն նույնն է սա, որ եթե մենք այս թեման փորձենք այստեղ դաստիարակել կամ այստեղ, չէ, կամ այստեղ դեռ շուտ է, այստեղ ուշացել ենք, որտեղ ուրիշ բանն է սկսում միանալ, հասկացած, չէ, դրամար այդ 4 տարեկան հասակում, հետաքրքիր է, շատ շուտ է, այդ 4 տարեկան հասակում ինքը շատ կարևոր է, որպեսի երեխայի այդ, ինքը դաստիարակությունը պետք է գտա այդ արդեն ուշադրությունը ուրիշ կենդանի ակների հանդեպ բարյացակամ վերաբերմունք ձևավորելը։ Տեսեք, եթե մենք այստեղ նկստվացրել ենք երեխային, ինքը այստեղ լինելու է երեխա, որը չի կարողանում իր խաղալիքը տա ուրիշին։ Հա, եթե մենք այստեղ խեղդել ենք երեխային, այստեղ մենք ստանալու ենք երեխա, որի ձեռքից ցանկացած երեխա իր խաղալիքը կառնի։ Հա, բայց եթե մենք ճիշտ ենք իրանը այստեղ վերաբերվել, այստեղ մենք ստանում ենք երեխա, որը ինքը կարողանում է դիմակայել, եթե ինչ-որ մեկը եկավ իր խաղալիքը տանելու, և կարողանում է շատ հանգիստ իր խաղալիքը տալ ուրիշին, որ ուրիշին ուրախացնի, այսինքն իր կամքով տա, այդ բանը, այսինքն այդ չտալու, երբ որ հարցակվում են, այստեղ է ձևավորվում, հա, և այս սեփական ինիցիատիվայով տալը ինքը այստեղ է այդ թեման այնքը կարելու։ Սա շատ սերմ ենք խոսում, դուք պատկերացնում եք, չէ՞, որսեք դեմ մանրամասնենք, ես ամեն մեկը ինչ թեմա է առաջ, ինչքան այդտեղ նյուանսներ կան, էլի, պրոստը որ ինքը սխեման հասկանաք։ 5 տարեկան հասակում միանում է վիշության, կոմունիկացիան, հա, ուրեմն տեսեք, եթե այս տարիքում շատ կարևոր էր, որ ինքը լսի բարի հեքիաթները, սենեն, այստեղ շատ կարևոր է, որ ինքը ասի, հա, այսքան երեխային պետք է թույլ տալ, այն մարշրուտիներում, որ հետատին գալիս ասա, ով դե մի հատ երեխա կար զզվացրեց իր խեղճ մեր դրան, որ չսպանեց զարմանում է, ինքը խոսած ես, ինչ այրի, ինչ ա մամա ես, ովա, այդ ես տարիքն, հա, ու իրան ես տարիքում իրականում, այ եթե մարդիկ իրանք դա հասկանում են, որ հիմա երեխայի մեջ պրոստը այդ է ձևավորվում, կոմունիկացիայի հնարավորությունն է ձևավորվում, իրան արտահայտելու ունակությունն է ձևավորվում, հա, դրա համար իրան պետք է թույլ տալ, որ այ պետք է լսել, այստեղ ինքը լսեր, այստեղ արդեն պետք է իրան լսել, եթե մենք այստեղ իրան չենք լսում, ինքը հետո դառնում է մարդ, այդ ու մենք ասում ենք,
հույս ունի, որ ինքը պետք է չխոսա ու իրան պետք է հասկանա։ Այսինքն մարդիկ, որոնք իրանք ընդհանրապես չեն կարողանում իրանց ներսի եղածը արտահայտեն եւ հասկանալի լինեն դիմացինի համար։ Հասկանում եք, դա մարդը այստեղ շատ հակառակ է։ Եթե ասենք երեխան ինքը իր բնությունից չխոսկանա, այստեղ այստեղ ալու։ Այդ չակրան ինքը իր հերթն է։ Հասկանում եք, իր հերթն է։ Ու այս ժամանակ պետք է երեխային օգնել, իրան պետք է խոսացնել, պետք է չոք պայմանը ոչ թե «Ահա չես կարող խոսած բան դե խոս այլի» տենց չէ, որտեղ դա ավելի է վատացնում իր վիճակը։ Այն աննկատ էլի, որ երեխան ինքը չնկատի, որ իրան հիմա խոսացնում է։ Այսքան ճանաչումն է, որ այս տարիքում երեխային պետք է շատ հարցեր տալ։ Հա՞։ Որնա կամար ասեն երեխայի հետ գնում ենք խան, դիտավորյալ երեխային վերցնում ենք։ Այսպես դա կոնֆետ եմ ուզում առնել բալիշ։ Նա դու ո՞րը կուզեի որ առնեմ։ Հա՞։ Որ երեխան ինքը ինչ որ բան իր միտքը արտահայտի, իր կարծիքը արտահայտի, իր ուզելիքը արտահայտի, ու ինքը սովորի արտահայտվել։ Հիմա այս օրինակ բերեցի կրկավոր կոնֆետ չեք ասում ինչ որ, բայց այ որ երեխային հնարավորություն, իր կարծիքը պետքա հարցնի։ Ինքը դեռ դմբլոյ է, սա առաջի տարիքն է, երբ որ չաթրա սկսում աշխատել, բանա չէ՞ որ դմբլոյ է, հա, օփոշություն ասի։ Կարևորը դա չի, որտեղ էստեղ այս առաջի 7 տարին կարևոր չի թե իմաստություն կա իր առարկների մեջ թե չէ, կարևորը թե ինքը ունակությունը ձեռքա բերում թե չէ, այդ ունակությունը ճիշտ օգտագործել է ինքը սովորումա երկրորդ փուլում, որը հիմա բանտում եք, հասկացա՞ք, չէ՞։ Այս իմ ամենասիրած բանն է այդ դասիրակության բանի մեջ, էլի ես համարում եմ, որ սա պրոստը հանճարեղ սիստեմա է, էլի հիմա տեսեք, հասկացաք, չէ՞, ու այստեղ անկապ ձևավորվեց վիշության, всё, այդպիսի մարդիկ իրանք մեծանում են, ոչ խոսալու խնդիր ունեն, ոչ իրանք իրանց արտահայտելու խնդիր ունեն, հա, այդ այն մարդիկ են, որ արխային կարողանում են գան ասել, լսի գիտես, ես քեզ շատ եմ սիրում, հա, իսկ եթե այս տարիքում իրան չեն թողել, որ ինքը արտահայտվի, ինքը 1.5 տարի սիրահարված է լինում ու չի կարողանում մոտենա ու ասի գա, հա, ու այդ չարտահայտված զգացմունքների մեջ դուք մոտավորապես պատկերացնում եք ինչ քանակությամբ մարդիկ են դժբախտած, հա, որ մեկը ինքը սпасել է, որ այդ մարդը ինչ որ մի բան ասի, տենց էլ չասեց ու գնաց, հա, այդ բոլոր խնդիրները ձևավորվում են 5-5 տարեկան հասակում, հա, հիմա 6 տարեկան հասակում միանում է աճնան, այսքան պայծառատեսության չակ, հա, այստեղ միանում է ազնվորության այդ վիզուալիզացիայի ունակությունը, որը ինքը շատ այդ հոգեբաններն են դրա վրա հենված, որտեղ իրանք դա յոգայից են վերցրել, հա, այս վիզուալիզացիայի ունակությունը, վիզուալիզացիա խոսքը բարձր, այսքան եթե մարդը ինքը կարողանում է իր ցանկությունը, իր մտեկոնսալի, ինքը այս սենսը, որ պրախոցից ասեմ գիծը անցնում սենս, չէ, ու գիծը անցնում այս սենս, այդ հատման կետը գլխի մեջ, այդ վիզուալիզացիայի պրոստրանստվանը, մարդը, որը ինքը այսինքն այս տարիքում երեխաները իրանք սկսում են բան իզը բանը նա մտելի միջտաց, միջտաց, երազել, հա, այսինքն երազանքը ի՞նչ է, դա ինչ որ մի հատ պատկեր է, որը գլխի մեջ է, չէ, այդ ունակությունը ինքը, այս ուզում եմ դուք հասկանաք, որ իմինը ունակությանը վնաս տալ չի կարելի, հասկանում եք, հակառակը, այս տարիքում երեխային պետք է, եթե ինքը դաժե դուք զգում եք, որ ինքը ինքս բնությունից ծնե քիչ դժվարանում է պատկերացնի, չէ, իրան այս տարիքում է պետք օգնել, հա, օրինակ արտահայտել պատկերացրածը նկարելով, հա, երեխայի հետ ստիպել, որ ինքը նկարագրի իրա ուզածը, հա, իսկ դա ի՞նչ գույն է, ինքը ստիպած պատկերացնում է, իսկ ինքը ինչպիսի դա, ինքը պատկերացնում է, ինչ հոտ ունի, պատկերացնում է, այն, որ մենք
հարցադրումներով բան ենք անում, որ ինքը ինչ-որ մի հատ օբրաս կերպար ստեղծի իր գլխի մեջ, մենք նպաստում ենք, որպեսզի ինքը ճիշտ վիզուալիզացիայի չակրա ձևավորի։ Հետագայում մենք ձեզ հետ կզրուցենք դե այդ վիզուալիզացիայի ունակությունը, ինքը ընդհանրապես ինչ դեր է կատարում մարդու այդ ցանկությունները իրականացնելու ձիրքի մեջ, այդ մարդիկ կան, չէ՞, որ ասենք հաջողակ մարդիկ, երբ որ հոգեբանները անցյալ տարի մեջտեղներում գնացին ուսումնասիրելու հաջողակ մարդկանց, չէ՞, իրանք այդտեղ պարզեցին, դրա համար հիմա հոգեբանության վարժությունների 90% դա վիզուալիզացիայի վրա է, հա, իրանք այդտեղ պարզեցին, որ այդ հաջողակ մարդիկ դա այն մարդիկ են, որոնք կարողանում են շատ ցայտուն իրանց գլխի մեջ պահեն իրանց երազանքը, ու դա կատարվում է։ Իսկ եթե որնակ ասենք մարդը ինքը ինչ-որ մի բան տենց միշտ աշկի առաջ բերեց, մտոմ ինքը ուզում էր, հետո էտի տենց լղոզվեց ու ոչնչացավ, չէտի չի իրականանալու, որտեւ էտի թույլ ցանկություն էր, հա, էտի նմանա ոնց որ բույս կար, որ ինքը աճում անես բինտ հաստ բան, չէ, իսկ բույս կար դա տենց բան, չէ, բարակ արև չի ինգե վրան, էլի, իսկ որ բարակ բալակ, որ տենց հենց դառնում է 3 սանտիմետր, տաս կնգնեմ ագետի վրա ու չորան, որտեւ ինքը իրան չի կարողանում պահի այս վիզուալիզացիայի ունակությունը, պետք է դաստիարակել 6 տարեկան հասակում ու ամեն կետ պետք է նպաստել, եթե երեխան ինքը բնականից ունի այդ երևակայելու ունակությունը, դրան պետք է միշտ թույլ տալ, որ ինքը դա արտահայտի։ Ինքը ունակությունը չի կարելի վնասել։ Հասկացա՞ք։ Սա է 7-րդ չակրան, սա բանականությունը լիարժեք միանում։ Հիմա արածներ իրանք ասում են մինչև 5 տարեկան թակավոր, այսինքն մինչև որ եկավ հասավ սեր, վերաբերվում կարտակիր աշխարհի հանդեպ, հա, 6-ից մինչև 12 տարեկան երեխային պետք է կամաց-կամաց սկսել սովորացնել կատարել ուրիշի կամքը, այսինքն ոչ թե կատարել, որ ճորտ դառնալ, այլ այստեղ ինքը ձևավորում էր իրական արտահայտելու, իր վերաբերմունքը արտահայտելու, իր այդ ամենը արտահայտելու շնորհքը, կարելի է ինչ-որ ստեղ ունի, հա, չէ, այսինքն ցուցաներ, չէ, ի՞նչ է սա, հա, այդ ինքը իրան արտահայտելու, սրանից հետո իրանք ասում են երեխան պետք է ծառայացնի, այսինքն ինքը պետք է սովորի, որ ուրիշն էլ կամքի իրավունք, ասկա ոնց որ ինքը կամքը արտահայտում ու հիշը կատարում, հա, հա, 5 տարեկանում երեխան այդ հիշության ինքը որ միացավ, հիշության չէ, 4 տարեկանում, չէ, հիշության ինքը որ ինքը միացավ, հիշության ինքը մենք ասենք, չէ, ուղղակի կապ ունի ինտելեկտի հետ, այսինքն հենց որ հիշության միանում է, ինտելեկտը միանում, ու ինքը արդեն ի վիճակի է բառ հասկանալ, այստեղ կարելի է արդեն կրթել, էլի, կարելի է ինքը արդեն ի վիճակի է բառ հասկանալ, նախադասություն հասկանալ, այդ պատճառը, սա այսպես է, որովհետև, այդ որովհետև բառը իրականում երեխան սկսում է հասկանալ 6 տարեկանից հետո, մինչև 6 տարեկան, ասում ես, որովհետև էսի տեսա, ինքը միանգամից մոռանում է, որովհետև իր մոտ այդ ունակությունը դեռ չկա, պատճառը հետևանքային կապը կապել, ինտելեկտի չակրան միացած չի։ Ուզում եք արածներ ինչ էլ գիտեին մարդու բաբշե կոնստրուկցիայի մասին, հա, հիմա 6-րդ տարեկանից մենք ասենք այդ վիզուալիզացիան, այդ 7-րդը ինքը շատ հետաքրքիր տարիք, սա հասարակ, հա, որը մի կողմից դա բանականության բան է, էլի, որ բանականության այդտեղ միտքը միացավ, լայք մարմինը միացավ, բանը միացավ, զգայարանները միացան, կանքը միացավ, այստեղից սկսած ինքը միացավ, էմոցիան, ինտելեկտը, բանը, միտքը, իսկ իսկ բանականությունը, այստես ընդքը բանականության ունակություն, այդ բանականություն ինքը, եվ որ միանում է, մարդը ինքը արդեն դառնում է այդ լիարժեք հասկացող անձնավորություն, այստեղ որ դուք իրան կարող եք ասեք, ես ինչը ստենցավ, որովհետև, ինքը այդ որովհետև բառը հասկանում, որտեղ իր մոտ այդ կենտրոնը միացավ,
չէ, բայց դա ստիրակության տեսանկյունից։ Սա ժամանակ դա, եւ որ երեխայի հետ պետք է սկսել խոսալ, նա շատ կարևոր թեմայով, որը ինքը համագործակցության սկիզբն է։ Էդի որ թեման է։ Ինքը պետք է սկսի հասկանալ, ասում իրան այդ բաթը պետք է գործամած բացատրվի, իրան ինքը պետք է դա տեսնի իր ծնողների մեջ, որպեսզի առաքինություն զարգացնի, հա։ Դա այն թեման է, որ բոլոր, որ ոչ թե մենակ քո ցանկությունները պիտի կատարվեն, հա, այլ բոլոր հասարակությունների համար իրաց ցանկությունների կատարումը նույնքան կարևոր է, ինչքան փորձել այդպես թեման ստեղնանք երեխային բացատրել։ Դա նշանակում է մի տարեկան երեխային ստիպել, որ ինքը օլիմպիական վազքերի մասնակցի։ Այդ ունակությունը ինքը դեռ չունի։ Դա բացարձակ անիմաստ, որ խաղալիքը դուր չես հասկանում, ինքը մեղ կա, բանիքը դա չի հասկանում, որտեղ իր մոտ օրինակի համար ասենք այդ մոմենտին իր կամքի բանն է ձևավորվում, չէ՞, կամ իր եսն է ձևավորվում, չի կարող այդ մոմենտին այդ դիամի հասկանում եք, այդ դրա համար է, որ այդ փոքր տարիքներում միշտ ավելի լավ է, երբ որ երեխան ինքը տանն է մեծանում, այսինքն ինքը այն մարդկանց մեջ է, ովքեր իրան կարող են զիջել, հա, արհեստական տանել ձեզքի պլաշյատկա, մտում ինքը խաղում է, որտեղ ոչ մի խաղել չի լինում, կոնֆլիկտ է լինում, հիմնականում երեխեքը սկսում են իրար հետ դիջել խաղալիքի պատճառով, հասկանում եք, ինքը ինչ-որ միած այդ բան վիճակալու, որտեղ այս մասը ինքը չի հաշվի առնում։ Իսկ այստեղ արդեն այդ ժամանակն է, որ իրան իրամոտ դա համել միանում է, էլի, երբ որ մենք իր այդ թեմաներով խոսում ենք, ինքը հասկանում է։ Չէ, օրինակ ասենք հիմա, եթե ես 5 տարեկան երեխայի հետ խոսամ սեռական հասունացման ընթացքի մասին, բարդը հիշի, բայց ոչ մի բան չի հասկանա, չէ՞, բայց եթե ես այդ նույն թեման բարձրացնեմ այն անձնավորության հետ, որի մարմինը այդ պահին ձևավորվում է, չէ՞, ամեն մի բառը իր համար կունենա ոսկու արժեք, որտեղ ինքը կհասկանա, թե ինչ անի այն ամենի հետ, ինչ որ սկսել է իր մարմինի հետ կատարվել, հասկանում եք, դրա համար այդ է, որ արածները իրանք գիտեին, թե որ տարիքում ինչ տա այս գարմոնիան, ինքը շատ հետաքրքիր գարմոնիա է, ու հիմա ես մեզ նախապես ասեմ, ու այստեղ այստեղ կվերջացնենք, հա, ես նախապես ասեմ, որ իմանանք մյուս անգամ ինչ ենք նայելու, այս փուլերը իրանք պարբերաբար կրկնվում են, հա, ուրեմն այստեղ հերիք այս առաջի, երկրորդ, չէ, այստեղ այստեղ առաջին է, հա, այստեղ երկրորդ, այստեղ երրորդ, չորրորդ, հինգերորդ, վեցերորդ, երրորդ, հա, այսինքն իրանք այսպես են միանում չակրանները և այսպես։ Հիմա տեսեք, սա նշանակում է, այս մենք այսօր նայեցինք, սա նշանակում է, որ մինչև 7 տարեկան երեխայի մոտ միանում են հետ, այսպես հետով միանում են չակրանները, հա, բայց ամենակարևոր իր տրամադրությունը, որը դուբլիկատ է, դա այս է, 1-1, հա, այստեղ կգա 2-2, 3-3, այսպես բացիականալի գալիս են ամենակարևոր տարիքները, որտեղ այդ ամենը շատ ուժեղանում է, լավ ենք հետո կնայենք, հա, հիմա չանեմ ձեզ, չխառնեմ, հա, ուրեմն տեսեք, այստեղ իր համար ամենակարևորը, ինքը այս ամեն ինչը ճիշտ է զարգացնում, եթե ամենակարևորը մնում է իր տեղում, որ այն, որ ինքը կա, ուրախ են, հա, այսինքն այսպես է, էլի, այս այ զարգանում, այս սա պահպանվում է միշտ, սա զարգանալուց, սա զարգանալուց, սա զարգանալուց, ամենակարևորը դա այդ է, որ երեխան ինքը միշտ իմանա, այս իմաստով ասենք մի հատ բանաձև կա, որ ինքը շատ կարևոր է, որ ծնողը իրականացնի, հա, որ երեխան ինչ-որ մի ձևի պետք է հասկանա, որ երբ որ նույնիսկ ծնողը իր վրա ջղայնանում է, ինքը իրան մեկա սիրում է, հասկանում եք, միշտ, այդ դրա համար ինչ ա պետք, երբ որ մենք ջղայնանում ենք երեխայի վրա, չի կարելի գոռալ, երեխայի վրա ընդհանրապես ոչ կարելի է գոռալ, ոչ էլ կարելի է ձայ բարձրացնել, կը ձեռք բարձրացնել երեխայի վրա, դա, նո, այն դիտությունը դիջի, այդ մարդկանց բանը նա էլի, հասկանում եք, առաքինի ծնողները իրանք միշտ հասկանում են ամենակարևոր բանը,
Երեխան ոչ մի վատ բանը չի անում դիտավորյալ։ Ինքը անում է, որովհետև չգիտի ապրել։ Հա, եթե ինքը ինչ-որ մի բանը սխալ անում, իրա պետք է սովորացնել ապրել։ Ոչ թե մնաց գա, թե դու ինչի ապրել չգիտես։ Այդ մոմենտին, որ ծնողը իրան այդպես է պահում, ինքը իրա երեխայից ավելի ցածր մակարդակի անձնավորություն է։ Հա, ուզում եմ անել բանը, ես պապին ասեմ, դու քիչ ես խոսում իմ հետ։ Երեխան ինքը չգիտի ապրել, չէ՞, why որպեսզի ինքը ռիսկ ունենա ապրելու, շատ կարևոր է, որ այս բոլոր առաջի փուլում չակրաների, այս թեմաների, չակրաների չասենք, հա, այս թեմաների ձևավորումը լինի այդ բոլորս ուրախ ենք, բոլոր դեպքերում մենք բոլորս ուրախ ենք, որ դու կաս այս բանի տակ։ Սոսական ապում գնայինք, ինչ կհասցնենք, գնայինք։ Ավելի արագ կգնանք, որտեղ այս հիմնական բանը արդեն հասկացանք։